Çığırır mən. Да, Фаскат. Ես նայում եմ քեզ, բայց չտեսա։ Բանա ախալ։ Ոնց արախ։ Շատ լուրջ է։ Հույս չկա։ Չափսոս։ Շատ ավրեսած դա։ Abi öbür evi çok çıkan neyimiz? Mi burada ara? Ben çıkanı. Şatır var bana. Esir mi parmat asıl sivur kavga yulin kançılını? Bedik çi. Bedik çi ne man bana rimasi mutatsa lav. Şan. Շատ դժբախտ ու բացական եմ։ Ինչ։ Դրան իրեն չի ընդունում, աղջիկն էլ։ Իսկ ինչի չի ընդունում։ Այդ երկար պատմությունը հետո կպատմեմ։ Այ միջով լույս։ Դրան ձեր մոտ ասողորեմ։ Այդ դպրոցում։ Ով ալոր դասարանը։ 12, եթե չեմ սխալվում, Լևոնը անում, բաքսերը։ Ոնց, համբարձում են Լևոնը աբոյի տղանը։ Ազգանում, չի գիտեմ, երևի մոր ազգանում նարցում։ Ես Լևոնին դաս եմ տալիս, շատ լավ երեխայը։ Այ հենց, ինքն էլ աբոյի տղանը։ Ինչ փոքր է այս աշխարհը։ Պրենց իրան լրիկ սրպի տեղա դերը։ Մյան տողի ձոքրեցի։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, ամեն ինչ նորմալ է, գնաստեց։ Ոչ մի բան նորմալ չի։ Ինչ ես նայում, ընկերուհին է, ասի գնաստեց, դա բայ։ Ես ոչ մեկի ընկերուհին է, չէ։ Համամջան։ Համամջան, ինչ ես զրվոտ ընգի, այդ սավոտան եմ։ Ուրիշի տուն հոչի սավոտան եմ, հանգիս աստի, հա։ Չէ, համաշջան։ Մի քիչ ման։ Խնդրում եմ, համջան, մերի մոտից չի գնաս, միջև գան։ Հա, ասեցի ես կոս, հա։ Ինչի ամեն ինչ սես բարդ, հա։ Սես բարդ արա։ Լակոտ, բախար աշկիցս։ Պապ։ Հացավը տամ, զարդնել ես։ Ինչ կուզես, Յուլջան։ Ուզում եմ գնանք տուն։ Կգնանք ցավդ տուն, կգնանք։ Ես իմ արջուկն եմ ուզում։ Դե որ ուզում ես, կասեմ, որ բերեն ստեղ, հա ցավդ տուն եմ։ Չէ, ես տուն եմ ուզում, որ Լևոնը գա իր հետ խաղա։ Հա, մեկ էլ իմ կարմիր շորիկն եմ ուզում, հագնեմ։
Որ ուզում ես ուրեմն, Արմանին կասեմ կբերի կհակնես, հա Յուլ ջան։ Չէ, ես տունն եմ ուզում հակնել, որ Լևոնը գա ինձ այդ շորիկով տեսնի։ Դե որ ուզում ես ուրեմն կլինի ցավը տունը կլինի։ Պապա, ինչ է Լևոնը ուրիշ տուն ապրում։ Բա ես քեզ ասել էի, չես հիշում Յուլ ջան։ Որովհետև մենք Մոսկվայում ենք ապրում ինքստեղ։ Ճիշտ է, ապրես։ Հիմա էլ մենք ենք ստեղ ապրում, ինքն է Մոսկվայում ապրում։ Այո ջան։ Հա, հիմա էլ ինքն է հեռու, շատ հեռու։ Բայց Լևոնը սիրում է այն, չէ, ինքը ինձ պաճի կարեց։ Հոցով ընդունեմ, հա, սիրում ես, շատ է սիրում, շատ շատ է սիրում քեզ։ Բայց չի գալիս, այդ մի քիչ երբ անցնելու, քանի որ պիտի քնեմ ու արթնանամ։ Սելեն արդեն շատ ուշացավ, անհանգստանում ու տեղիք է տալիս։ Ճիշտն ասած, ես էլ եմ արդեն անհանգստանում։ Հիմա դուրս եկա էլի։ Որ մասան էլի է։ Դուրտում զանգեմ։ Բարև ձեզ, Սադա տատի, ինչպես եք, տանն ա Սադան, շուտ ա դուրս եկել, չէ, ես ասա ձեռքին կզանգեմ, լավ, արդեն մի ժամից ավել ա դուրս եկել, ինքը պիտի մի ժամ առաջ ստեղ լիներ, հասկանում ես, թե գուզ եթե ոտով կար։ Արդեն անհանգստանում եմ։ Ինչ անենք, հա։ Արի դուրս գանք էլի։ Որ դուրս գանք ավելի շուտ կգա։ Դե չէ, ուղղակի չեմ կարողանում էլ ստեղ նստել։ Մի տեսակ մա չես վախ մտավ։ Լավ, արի պատմանի մասին չմտածենք։ Մեքենա դուր բաց։ Ողի հաստանը։ Հանգստացի մեր հետ կգասնու։ Բայց ես չեմ գա ձեր հետ։ Գնում եմ։ Արաքել գնանք էլի օգնեցի աղբեր։ Բայց ինչ օգնեցի մեր հետ պետք գա։ Որստը։ Նա լա ամուսնան։ Ինչ? Սում, արյան մուսնեն ենք։ Ինչ է հավքոտ, խիլ զարմաց արդենց։ Չէ, ուղակի… Ուղակի ինչ։ Ուղակի շատ համպատրաստից ասեցիր ես։ Ես կանքում ամուն ինչն համպատրաստի ալում եմ, համրախությունը համվիշտ է։ Նելի, ես մտացում է դու ինձ մի անգամից հակ ասես։ Ես չգիտեմ, թե քեզ ինչ կասեմ։ Ինչ չգիտես, չեմ հասկանում։ Ո՞վ ինձ ասես, որ վստահ չես, որ ինձ սիրում ես։ Չէ, ես վստահ եմ, որ քեզ սիրում եմ, ուղղակի… Բա ինչ։ Ուղղակի պիտի մտածեմ։ Շատ հետաքրքիր է։ Չի սպասում, որ դու կզարմանաս, ու սենց պատասխաններ կտաս։ Ինչ է քո հետ կատարվում, ինչ է փոխվեց։ Ես կարող եմ մենակ մնալ։ Ոս հասկանում եմ, ես գնամ։ Չկարամ գոնե համբուրեմ քեզ։ Կարամ համբուրեմ ասում եմ։ Կարես։